Կյանքի դռներն են տես բացված Պահպանելու այրենիքի անդորը մեկնում ենք սարայության Արջևում սարեր ու ճանապարհ Արջևում երկու տարի դժվար Թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստահ ու չենք նահանջում Չէ որ այրենիքը մեր, մեզնով է ծաղկուն, մեզնով է անվար Ինչ ես տենց ուրախ։ Որովհետև շատ հարված եմ ստացել։ Ինչի դա ուրախանալու բան է։ Շատ։ Եթե այդքան հարված չստանայի, քո մոտ չէի լինի։ Հիմա ինձ համար կարևոր չի, ինչ տեսքով կլինեմ քո մոտ։ Կարևորը որ քո հետ եմ։ Լեն, ես առանց քեզ մի վայրկյան չեմ կարող ապրել։ Գիտեմ, որ ցավոտ է։ Կարևորը որ հետո ցավոտ չլինի։ Այսինքն Լեն, ինչ ես ասում, չեմ հասկանում։ Պետք էլ չի որ հասկանաս։ Խնդրում եմ, էլ նման ձևով քեզ չպահես։ Արայ սուտի աղջի տղա, դուք անորմալ չեք, փոխանակ գլյուկոզա բերեք, վաղ եք բերում։ Հիմա լսի քեզ ինչ ենք ասում։ Ինչքան որ մենք փող ենք ծախսել քո գլյուկոզայի վրա, գնում բերում ես։ Երկու օր քեզ ժամանակ։ Էս ինչ են ասում։ Այ մարդ, Դու այնտեղ են չես ում տեղը քեզ դնում ես։ ոնց դու այնտեղ են չես ում տեղը քեզ դնում ես։ Բա ով ես։ Արա հերիքա քեզ աննորմալի տեղ դնես։ Գնում այդ փողերը բերում տալիս ես։ Հարց չկա, կբերեմ կտամ։ Ունես այդքան։ Այ տղա, դոշակից տակ սաղ փողը ասում ունես այդքան։ Գիտես ինչքան պիտի բերես։ Դե, ասենք որ մի 20,000 ավել բերեմ կլնի։ Էս էլի մեզ ձեռը առնում, հա։ Համբարձում, ստեղից ձերված քանի րոպե է։ Դե, մի 3 ժամ էլի։ Ասում եմ 3 ժամ, 3.5 ժամ։ Հաստատ ձեռը առնում։ Քեզ 5 րոպե ժամանակ։ Գնում ես այդ փողերը բերում տալիս ես։ 5 րոպեն գնաց։ Դավայ։ Ալո, այ ախպեր, ես ուր եք, թոզ մի շլակ, գևորի մաշնով եք, ապեր մի 2 կոպեկ տվեք թող սարքեն, ձեր ասած 3 ժամն էլ արդեն անցել է, հո ես ես մարդկանց մոտ խայտարակ չեմ ելնելու, ես ասում եմ 3 ժամից, դուք 3 ժամից նոր մաշնա եք ճարում, դե շուտ արեք եկեք, ես ով են արա, Ես չեմ հասկանում ինչ է նշանակում, կարևորը ցավոտ չլինի։ Ես գիտեմ խիալ Լենան տենց ասել։ Դե ասա ես էլ իմանամ։ Երկրորդ վաշտում մի հատ տիկո կար։ Սիրը հարված էր Լենային։ Դա սիրում էին իրար էլի։ Հետո Բշտիկյանը տիկոին տեղափոխեց ուրիշ զորամաս։ Ու տենց իրանց հարաբերությունները սառան։ Երևի Լենան մտածում է, եթե ձեր հարաբերություններն էլ խորանան, իրանց հավ կպատճառի։ Ու հետո մի մոռացի, որ դու զինվորս ինքս սպա։ Բա ինչի է շուտ չեմ իմացել այդ տիկոյի մասին։ Դե ժամանակը չէր։
Ոնց թե ժամանակը չի։ Էդ ինձ բանը, որ ես պետք է շուտ իմանայի։ Դե չգիտեմ։ Երկրորդ վաշտի տղերքը ավելի մանրամասը քեզ կասեն։ Հենա։ Դենգից դես։ Բայց հիմա չեմ կարող ձեզ տալ։ Եթե հանգարց տեսամ, որ ձեզ սենց մեծ փող եմ տալի, հետո ինձ, ասում եմ ինձ, այսինքն ձեզ կմցնեն ասֆալտի տակ, հետո մենք փափուկ շարային կանենք։ Դրա համար ուրեմն լսեք ինչ ենք անում։ Ես էսի տանում պահում եմ, հետո ձեզ տեղը ասում եմ, դուք գնում վերցնում եք, եղավ։ Արես ինչքան խոսացի գլյուկոզաս պրծավ այ մարդ։ Հրես տղեն ուզում է ես իրան արևին փռեմ։ Դե երդվի, որ ուզում է։ Լավ, սպասի տենանք ինչ արնում սրա վերջը։ Դե սպասեք, հեսա գալիս եմ։ Բրատ մինասս տեղա։ Հա, ննջարանում է։ Մերսի։ Մինաս մի հարցով եմ եկել։ Դստի։ Ես ուզում եմ Տիկոյի մասին իմանամ, որ ձեր վաշտում է ծառայել։ Ավելի ճիշտ իր ու Ելենայի հարաբերությունների մասին։ Ինչ կար։ Դե Շուտ վանից ես սիրարվել Ելենային։ Չգիտեմ։ Բարև Մելո։ Բարև, Սուսիկ ջան։ Ինչ ես լավ ես։ Շատ լավ եմ։ Լսա տեսնի ով իրան խելոք չի պահե, չասնի մեջը, կամ ով իրան շատ խելոք կպահե։ Ամեն ինչ շատ լավ է, Սաղջան շատ լավ եմ պահում։ Լուր ված պահեն։ Առավոտից երկուն տասիրակջական աշխատանք տանին, տարել եմ չասնի մանգավարժը։ Մելո, մի րոպե։ Ես քո համար շատ լավ բան եմ բերել։ Յա, սիգեն էքսկլյուզիվ մոմենտն է։ Մրգային աղցան։ Ես գիտեմ պիվամիլա ես բերել։ Դուրը չեկով։ Լադը չէ, աղցան էլի խնձոր։ Խնձոր է էլի, հա։ Դո բեր ուր տարար, հանակ կենեմ, Չէ, քեզ չի հասնում։ Դո չէ, շատ լավն էր, հանակ կենեմ, յա իշխեսեր դե թեզ ես։ Դարը սուրճ։ Ով տա, ինչ դարը սուրճ, մի հատ մրգային աղցան տուն, ցավը տանում։ Դարը սարը սուրճ, հիմա կպատրաստեմ։ Դե չմոռանաս, վերենք իջում մրգով աղցան գլխես։ Մելո ջան, մի հատ ինձ բան ենք ասելու քեզ, ցավը տանեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մելո ջան, ապեն մի հատ ինձ բան եմ ասում, որ աղբերը աղբորը մենակ կասեր, ցավը տանեմ։ Ուրեմն լսե։ Կոկորդիլոսն ինձ աղբեր չի կրնայանի։ Հասկացար։ Սա ինչ է։ Մելո ջան,
Օտպուս քեզ գնում ապել։ Օտպուս։ Ո՞վ ես է։ Շտաբից զանգեցին, ասեցին, Մելո ջան։ Սուշան բաց այս գնաց։ Լևոն ջան, ես պես ծիրային միրային բաներից գլուխ չեմ հանա։ Մենակ գիտեմ, որ Ելենան զինվորի հետ իր հարաբերությունները չի խորացնի։ Էդի գլե շուտ այդ մասին Մակարին էր, էլի։ Դե Մակարը իր անգերույն է, էլի, պես նստին իր այդ կիսմին, միսմին։ Լավ, մերսի։ Ընտրե։ Ինչ խև աշտը։ Նորմալ։ Մալադոներ իրանց լավ կզգան։ Հարմարվում են։ Նայ, կապ չեն։ Նայեք շուտ հարմարվին ու հանգարց չներոին։ Լավ եղավ։ Լավ եղավ։ Այս ձկան թելը վերցրեք, գնացեք ձուկ բռնելու։ Ասում եմ ձուկ բռնելու, դիպլոմատ բռնելու։ Արդեն համը հանում ես, հա, համբարձ։ Ապեր, սրա ուղությամբ գնացեք։ Թե չէ որ տենային, որ ձեզ դիպլոմատ եմ տալիս, կարողա ձեզ բռնեին ու այնքան վազացնեին, որ ոտերներդ մաշվեր կոլոտանային։ Տուր հա։ Բայց եթե այս ամեն ինչը քո հերթական աննորմալություններից ա եղել, վայն եկավ քեզ տարավ։ Ահա, գնացեք, քանի ուրիշը չի վեկալ այդ փողը, շուտ արեք։ Համբարձում ջան, ես ինչ օր ընկար, ես մեռնեմ քո ջանի։ Hadi xələsi. Էսի չեք արել։ Հայ գնում էի։ Ես լանը չեք կապել։ Կապել եք որ մարդ գցեք, հա։ Հենում պարկած դիրք ընդունել։ Կատարի։ 1 2 1 2 Ոյ ես 1 2 1 2 1 2 1 2 Վարդանյանը չես իմ զինվորները ժամանել տալիս։ Ես քո զինվորներն է։ Ամեն լավ չասեիր որ քո զինվորներն են։ Կատարել։ Վարդանյան թողնել։ Դու ես ասում թողնել։ Ո՞վ է կոչում ով ես։ Ես թե դու։ Դու ո՞նց ես քեզանից մեծին ասում թողնել։ Ոտքի։ Որոնք քո տղեկ ինձ գցեն դու ոտքի ես տալիս։ Մենք ձեզ չենք ուզում գցել։ Մենք թելն ենք քանդում։ Ինչ եք քանդում։ Ինչ գործ ունեք այդ թելի հետ։ Դու այմարդ ինչ քանդել ինչ բարի, ասում դիտավորել կապել էին։ Գնացեք ստեղից։ Գնացեք հետո ձեր հետ խոսամ։ Լսում եմ։ Վարդանյան, ես քո տղեկ հետ ես պատժում, որ դու ես պատժում։ Հələ փորձվեր էլի։ Ուրեմն տենց։ Սրանից հետո կտենանք։ Գնա, բաշտը չարի, հեսա գալիս եմ հագագազով վազացնեմ։ Արա համոտ դրախտ է սկսվում, ապեր։ 10 անմոռանալի օրեր բանակում, ապեր։ Բարձրակարգ հանգիստ, էքսկլյուզիվ ուղոր կա ու հիանալի ֆիզո համո։ Առանց մելոյի։ Արա գագու ամենակարևորը մատչելի բոլորին ախպեր։ Արա համո,
Ара, я всегда ждал этого свадебного путешествия, ապեր։ Արա գակ ջան, արա հասի տրամադրությունս բարձր էր ախպեր։ Սվադիբնի պուտշիստվան ինչ կապ ունի արա։ Ոնց ինչ կապ ունի համու ջան։ Свадебный, այսինքն ուրախ պուտշествия լինելու մեր համար, ապեր։ Արա գակ ջան, ինչ եկել ենք բանակ ախպեր, ես քեզ ասում եմ ռուսերեն մի խոսա դու խոսում ես արա։ Համո, потому что это день победы. Мы будем обязательно праздничать. С порохом в пропах. Со слезами на глазах, Хамуджа, со слезами на глазах. Գագո, արա էդի պապուս երկն ապե։ Это день победы, порохом пропах. Это праздник со слезами на глазах. Արա ոնց որ մերը, համո, ոնց որ մերը, հա։ Արա գակ, արա ապե, արա մի լացի էլի ապե, թե չես սատկեմ ստե, արա։ Սատկի համուջը, սատկի ծավը տանեմ, սատկի։ Էսի ճոյնա խաղում մեր գով։ Հեսա բացենք կտենան։ Արի։ Հա, հեսա գա։ Ստեղ գնանք դրա գլուխը ջարդենք։ Դե նորմալ պայ այդ տղա քսեն վար պայելի։ Համեն։ Սպեր։ Նեսեք ծոկոգոր դիլոսիկներ։ Ստեղ իշխոր եղել այդ պես է բնի մենա։ Ու էշման բդի չփոխվի։ Հասկացանք։ Բա ոնց Մելո ջան։ Մելո ջան դու գնա մի հատ ջիգեր ջան հանգստացի, լավ ուժերդ հավաքի, որ գոս սաղին մրսսնես Մելո ջան։ 100% Կրծեր կրակադիլ Հանգարտ չեղնի չիմանամ ես ընտասկում եղնիկ ուրիշի կրակադիլները Կամ նազիր վեզիրները Պարզե ավակ կրակադիլ Բա եղավ Մելո ջան Ապեր մենք հավատարիմ ենք մեր թագավորին Մենք հավատարիմ տղերք ենք Մելո ջան Քեզ չենք դավաճանի Զգաս Ազատ Հովսեփյան արագացրու ուսո թազը հարցը լես Հա մի պերզին պարուն է տասպա Պանչում են աս Так, թրաշըտ լավա Պաչին էտ մաքուր մնում ամենակ բացինք եկըտ լավ պայլասես ու վերջ Լսում եմ Արա բայց բացենք որ Հա, ինձ պրոստը հետաքրքրում է թե մեջը ինչ կա Ուրա մտածում եմ նենց բան դրած չլնի մեջը որ մեզ վնաս տա Թող վնաս տա Թող տա որ ինձ դրա գլուխ ավելի ջիգյարով ջարդեմ
Նասկիներս լավ լվացեք, փռեք թող չորանա, որ հագնեմ։ Դե մի անհանգստացի, որ ասել են կգան էլի։ Այ ախպեր, ես էլ գիտեմ, որ կգան։ Եթե ընկերներս ասում են գալու են, ուրեմն հարց չկա, տեր են իրանց ասած։ Բայց արդեն ստեպը տիլն են, չէ։ Ես եմ ասել, այ ախպեր, որ այտենց արագ չքշեն։ Ասես չքշեք, հանգարց գլուխները չուտեք։ Արա բայց որ հեռախոսներ զանգենք, լավ կլներ, գիտես։ Մինասից վեկալ։ Ասում եմ Մինասից վեկալ։ Ապեր այսօր Մինասից արդեն մի քանի անգամ վերցել եմ։ Արա։ Արա այս գյադեն կարող է հեռախոս ունենա, գիտես։ Արա։ Արա մի հատ էս կողմն այ։ Հա, հələ մի հատ արի։ Էդի մետ ես։ Հա, ազիս էլ արի։ Ազիս կարող է մոտդ հեռախոս ելնի, եթե հեռախոսից բանից ելնի։ Ու գոնա քուքու հեռախոս։ Լավ, մի նեղեք, տղեկ։ Մեր համբարձում է, ոչինչ։ Ամինաս ջան, բայց ներվերս կերա։ Ոչինչ։ Ես ինչ եղեց է։ Լավ, գնացեք։ Համբարձում է թեմա չեղն։ Ինչ եղեց է։ Չորրորդ վաշտի սարոն ախտել։ Սարոն ով։ Մալադոներից։ Ապա դուք տեսեք ես դրան ինչ եմ անում։ Հանգստացի։ Ինչ ես արագ։ Մինա ջան, կայնացենք տղեկով էսի անցնում էր։ Ասի ապեր մի հատ կգաս, եկավ ու խփեց։ Քիչ էր որ մի հատ մեզ արագի։ Էս ինչ ես ասում, Մինաս։ Այտա, քեզի պետք է դու մոդիկ նայր։ Կանչելը որն է։ Ձեզ այդ աշխանում գործ ունի մեզ աչքից։ Լսում եմ։ Լավ, հիմա կասեմ։ Ով էր։ Պարոն ենթասպա շտաբից զանգեցին, ասեցին թող արձակուրդ գնացողը արագացնի։ Ովսեփյան արագացրու։ Պարոն ենթասպա, բայց պետոյի անունը տվեցին, ասեցին թող պետոն գա։ Ո՞նց։ Ամեն դեպքում շատ շնորհակալ եմ, պարոն Բշտիկյան։ Խնդիր չկա, Սուսիկ ջան։ Կգնային զինվորը, ով որ արժանի է։ Լավ, պարոն կապիտան։ Լավ, հիմա կուղարկեմ։ Հա, բետոն է գնում։ Ինչի պարոն ենթասպա։ Ինձ հարցեր մի տուր, ես չգիտեմ ինչի։ Պետոյին ասա թող 3 րոպեից պատրաստ է, արագացնի։ Լսում եմ։ Ախր պարոն ենթասպա, հասկնաք Պետո, 3 րոպեից շտաբի դիմաց լինես, արձակուրդ ես գնում։ Հիմա։ Ասում 3 րոպեից պատրաստ լինես, արագացրու։ Ադմ տարը կոֆե տուր։ Չհասկացա, դու արձակուրդ չէիր գնալու։ Գնալու էի։ Մենե ուշացա պոեզից, առանց ինձի գնաց։ Շատ բան կար խնդալու հատ դեր։ Բան չի չվազեցիր գնացքի հետևից, խախվեիր։ Սուսիկ, մի ադմ տարը կոֆե։ Խնդրեմ։ Շիգեն անկանվանն է, հա, պայել ես։ Չէ, հենց նոր հատուկ քեզ համար սարքեցի։ Ինչ գիտեիր, պիտի կայ։ Դե դու անցած անգամ պատվերը չհանեցիր, ես էլ սարքեցի։ Արա համո դու տեսար այդ մուզմուզին արա, ոնց օրպուսկը մելոյի ձեռից վեկալեց։ Արա շատ տրիսն արա այդ պետոն գագո։ Արա մեր երջանիկ 10 օր արա մեր օդխի օրերը պետոն վեկալեց համո։
Արա լավ դե գակ ջան, արի գնանք հաջող անենք ապե։ Շունգել մեր ընկերն ա էլի։ Արա հեսա ես նայ դրան ոնց եմ գրուզի տանելու համո։ Հեսա այնքան բան եմ ասելու, որ քաղաքից հետը բերի։ Ինքը քաշեմ դուխավորվեմ հերնեմ։ Ջան, ես քո ցավը տանեմ։ Ապեր, այս օտպուսկը հենց քոնն է, ոչ թե Նելլոյինը։ Պետո, ապես օտպուսկին դու ես արժանի, մեր աղբեր։ Պետ ջան, իմացի ապեր, այս աշխարհում հələ արդարությունը կա, եղբայրին։ Տղեկ ես վրազում եմ։ Պետ ջան, սպասի մի հատ, քեզ արագի մեջ ասենք, թե դու մեզ ինչ ես քաղաքից բերելու, հետո մենք քեզի կճանապարհենք։ Դե եկեք գնանք համեք ասեք։ Հա, ընկի առաջ, կաժեք։ Ինչ ես ուշանում, տղա ջան։ Վերցրու արձակուրդային թերթիկդ։ Շնորհակալություն։ Զին գրքույկդ մոտդ ա, չէ։ Ճիշտ այդպես։ Զիմորներ ենք մենք, կայլում ենք վստահ, ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է հպարտ, մեզնով է կամ